Բարև ձեզ սիրելիներս, եթերում կրկին Ազատ ձայն լրատվականն է իր հայագիտական ձայն Արարատի հաղորդաշարով։ Այսօր մենք խոսելու ենք հնագույն հայկական հետքերի մասին։ Մեր հյուրն է մաթեմատիկոս, հայագետ Խաչագան Վահրադյանը։ Բարև ձեզ, պարոն Վահրադյան։ Բարև ձեզ։ Պարոն Վահրադյան, ես արդեն իսկ նշեցի, թե մենք ինչի մասին պետք է խոսենք, եւ ձեզ հետ կուզենք մասնավորապես քննարկել Պորտասարի քարահունջի կապը, ինչպես նաև մնացյալ առանձնահատկությունները հայկական լեռնաշխարհում գտնվող մշակութային այդ հետքերի հետ կապված։ Եվ սկսենք Պորտասարից, անմիջապես որտեղ է հայտնաբերվել Պորտասարը հայկական լեռնաշխարհում եւ ինչ ժամանակագրություն ունի, ովքեր են այդ տարածքում բնակվել եւ ինչպիսի կենտրոն է Պորտասարը։ Պորտասարը հայտնաբերվել է 1990-ական թվականներին գերմանացի հնագետ Կլաուս Շմիդտի կողմից։ Այն գտնվում է հայկական լեռնաշխարհի հարավ-արևմտյան փեշերի Ուրֆա քաղաքից ոչ շատ հեռու։ Այն ուրեմն աշխարհում հայտնի է թուրքացված անունով Պորտասար, ուղղակիորեն թուրքերը թարգմանել են Գյոբեգլի թեփե է կոչվում։ Դա մի հսկայական կառույց է, հսկայական, որ գտնվում է Պորտասար կոչվող տարածքի վերին հատվածում, պեղված է 20 տարի է պեղվում է մոտարապես, 20-ից ավել տարի է պեղվում է, պեղվել է մոտարապես 10%-ը։ Ենթադրություններ կան, թե ինչքան է մեծ, բայց այնքանը ինչքան որ պեղվել է արդեն, ուրեմն Կլաուս Շմիդտին հիմք է տվել ասելու, որ կառույցի տարիքը մոտարապես 12,000 տարի է։ Սա առաջացեց հեղափոխություն պատմագիտության մեջ, աշխարհի քաղաքակրթության զարգացման պատմագիտության մեջ հեղաշրջում առաջացել։ Ինչու՞։ Որովհետև ուրեմն կառույցի առանձնահատկություններն այնպիսին են, պարզվում է, որ այնտեղ պետք է արկա լիներ որևէ պետականության ձև, որտեղ այդքան հսկա կառույց առանձին ցեղախմբեր, ասենք պետականության մեջ չհամակարգված ցեղախմբեր չէին կարող կառուցել։ Դա բացառված էր, բացի դրա կարիքներ չէր լինի ցեղախմբերի համար, որոնք իրար մեջ անդադ բախվում էին։ Ուրեմն դա մի հասարակություն է եղել, որը պետականություն ունեցել ինչ-որ մի ձևի, որը ինչ-որ իր կարիքների համար, ասենք կրոնատիսական, գիտական կամ մի այլ որևէ այլ, կամ ավելի շուտ այդ ամեն ինչը միահյուսված է կրոնի մեջ։ Այսպիսի ուրեմն կարիք է ունեցել եւ կառուցել այդ կառույցը։ Հիմա ինչն է զարմացնում։ Նախ կառույցի քարերի մշակման որակը այնպիսին է, որ երկաթ է պահանջում, մետալ է պահանջում։ Իսկ ժամանակակից պատմագիտությունը ասում է, որ երկաթը առաջ է եկել մոտարապես 3,5-4,000 տարի, ոչ ավել, կամ ավելի շուտ։ Իսկ ժամանակակից ուրեմն պատկերացումները այնպիսին են, որ առաջին պետականությունները աշխարհում առաջ են եկել 6000 մոտարապես տարի առաջ, դա Շումերում եւ Եգիպտոսում էր։ Բայց ինչն է հետաքրքիր, Շումերում եւ Եգիպտոսում ուրեմն պեղումները ցույց են տվել, որ այդ պետականությունների եւ այդ մշակույթների ավելի պրիմիտիվ ձևերը բացակայում են։ Այսինքն այդ քաղաքակրթությունները հանկարծակի ծագել են։ Դեն բան չի կարող լինել դատարկ տեղ։ Ուրեմն այդ ենթադրությունը տեղալն է ժամանակագիտության, որ այդ ուրեմն մշակույթները եւ քաղաքակրթությունը ինչ որ տեղից եկել են ու հիմնել են մեկը Շումերում, մյուսը Եգիպտոսում։ Նախնդիր է դրված գտնել այդ երրորդ տեղը։ Ինչն է հիմա հեղափոխական մասը Կլաուս Շմիդտի հայտնագործության։ Դա այն է, որ նա ցույց է տալիս, որ առաջին պետականությունները եւ քաղաքակրթության զարգացման առաջին, այսպես խոշոր նվաճումները եղել են հայկական լեռնաշխարհում։ Ու սա հիմք է տալիս բոլորին ենթադրելու, որ քաղաքակրթությունները Շումեր եւ Եգիպտոս վերվել է արդեն հայկական լեռնաշխարհից եւ Պորտասարը դες մի օրինակ։ Եթե մի պետություն է եղել, որը այդքան խոշոր կառույց կարող էր կառուցել, նա չէր կարող բավարարվել, ասենք, միայն Ուրֆայի տարածքում։ Այն պետք է ընդգրկել ամբողջ հայկական լեռնաշխարհը։
Եվ մենք դրա հետքերը տեսնում ենք։ Իմ հետազոտություններն եմ իրականացրել Պորտասարի հետ կապված, որտեղ ես ցույց եմ տալիս, որ Պորտասարի տարիքը իրականում ավելի հին է, 6000 տարով ավելի հին է, այսինքն 18000 տարվա է։ Եթե Կլաուս Շմիդտը իր ուրեմն գնահատականը, տարիքի հետ կապված գնահատականը կատարում է հնագիտական մեթոդներով, այսինքն գտել է օրգանական նյութ, ասենք, կենդանիների ոսկորներ այդ տարածքում։ Եվ դրանց վրա ռադիոլիգրոտնի վերլուծությամբ ցույց է տալիս տարիքը 12000 տարի, բայց հիմա հարց տանք. արդյոք այդ ոսկորները այդտեղ գտնվել են հենց այդ կառույցի ստեղծման օրվանից։ Կառույցը մինչև վերջ չի մեղված։ Կարող է բացվել շատ ավելի հին շերտեր։ Պարոն Վահրաջյան, հիմա խոսենք Քարահունջի եւ Պորտասարի կապի մասին։ Կառույցի ներկայացնում է շատ հետաքրքիր եւ այսպես ասենք գաղտնիքներ պարունակող կառույց, այն շատ քիչ է հետազոտվել, առաջինը հետազոտել է լուրջ հետազոտել է Օնիկ Խնկիկյանը, հնագետ 1984 թվականին, նա ուրեմն փորձնական տեղումներ իրականացրել։ Նա այնտեղ հայտնաբերել է էլի ոսկորներ էր հայտնաբերել, էլի կավի մնացորդներ էր հայտնաբերել, որոնց հիման վրա նա տարիքը գնահատում է մոտավորապես 4000 տարի։ Բայց էլի նույն հարցը մնում է։ Արդյոք այդ ոսկորները կամ այդ ուրեմն կահկարասու մնացորդները հենց կառույցի ստեղծման օրվանից են մնացել այդտեղ։ Չէ՞ նա կարող են ցանկացած պահին հետո հայտնվել։ Այս հարցին իհարկե Օնիկ Խնկիկյանը ասաց, որ դա է մեր մեթոդները։ Ուրիշ մեթոդ չունի։ Այդ թվից կարճել են հիմա ժամանակակից բոլոր հնագետներ Հայաստանում։ Դա ինձ թվում է նրանից է, որ նրանք ուրիշ մեթոդ չունեն իրենց արսենալում, ուղղակի չունեն։ Բայց այ որ նրանք չեն կարողանում հասկանալ ուրիշ մեթոդներ թվագրման, այդ արդեն աններելի։ Օնիկ Խնկիկյանը առաջինն էր, ով վարկած առաջ քաշեց կառույցի աստղագիտական նշանակության մասին։ Նրանից հետո ուրեմն այդ կարծիքը հաստատեց Էլմա Պասանյանը, որպես աստղագետ, առաջինը առաջ քաշեց վարկած կառույցի անվանման հետ կապված Քարահունջ։ Նրանից հետո կառույցով զբաղվեց Պարիս Հելունին։ Նա արդեն շատ լուրջ ուսումնասիրություններ կատարեց, բոլոր տեսակի չափագրումներ կատարվեցին, քարերը ուրեմն հաշվառվեցին, 223 քար է, հիմնականում կանգնած կամ կանգնելու համար նախատեսված, բայց հիմա անկած քարեր կան։ Եվ քարերից որոշի մեջ անցքեր կան, որոնք ուղղված են հորիզոնի հատուկ կետերի, այնտեղ պատահական չեն կարող լինել։ Նա ուսումնասիրեց այդ անցքերի ուղղվածությունները եւ եկավ այն եզրակացության, որ այդ անցքերից պետք է հետևեին այս կամ այն կարևոր իրենց համար կրոնական առումով կարևոր նշանակություն ունեցող լուսատուների ծագման օրերին, այսինչ կետում ծագման օրին։ Դա նշանակում է, որ այդ օրը այդ լուսատույով մարմնավորվող աստվածության ուրեմն պաշտամունքի օր։ Պարիս Հելունին ուսումնասիրեց այդ անցքերից հնարավոր իր ժամանակին դուրս եկող ծագող լուսատուների ժամանակները եւ մոտավորապես միջինացնելով եկավ այն եզրակացության, որ ուրեմն կառույցի տարիքը 7500 տարի է։ Բրիտանական թանգարանում պահվում է ուրեմն անգլերեն գրված հնագույն գիրք անգլոսաքսոնական քրոնիկան, որտեղ առաջին պարբերությունում գրված է, որ անգլիակազորու առաջին բնակիչները բրիտներն են, որոնք եկել էին Հայաստանից։ Իմ տեսանկյունից կառույցի գլխավոր առանձնահատկությունը դա նա է, որ քարերի շարվածքը, հիմնական քարերի շարվածքը կրկնում է Կարապի համաստեղությունը երկում։ Կարապի համաստեղությունը նախկինում Շումերում եւ Հայաստանում կոչվել է Անգրի համաստեղություն։ Ամենագլխավոր աստվածություններից մեկն է, եթե ոչ ամենագլխավորը։ Անգեղ նույն ներգալ աստվածն է, որպեսի անգեղ աստծու պաշտեն, ուրեմն համաստեղությունը նկարել է Անգրի տեսքով։
քարաուջի կառույցում անասելի շատ հետազոտության տեղ կա։ Լիքը ուրիշ բաներ կան կառույցներ, որոնք դեռ ընդհանրապես ոչ ոք չի ուսումնասիրել։ Միայն նկարագրվել է։ Ես եկա այն եզրակացության, որ Հայաստանում այդ եզակի կառույց չի, որ կոչվում է քարահունջ։ Ես այն եզրակացության եկա, որ քարահունջ են կոչվել բոլոր նմանատիպ կառույցները։ Եվ մի քանի գյուղ կա Հայաստանում, որոնք կոչվում են քարահունջ։ Մեկը նախկինում ուրեմն նկարագրել է Օրբելյանը 12-րդ դարում Սիսիանի մոտ Քարունջ անունով գյուղ։ Այդ գյուղը կոչվել է այդ կառույցի անունով։ Ունենք Քարահունջ գյուղ Գորիսից 10 կիլոմետր դեպի հարավ։ Եվ հիմա շատերը ժամանակակից այսպես կոչված իրենց գիտնական համարող մարդիկ կեղծելով պատմությունը, անտեսելով Օրբելյանի գրածը, որ նա նկարագրում է այդ գյուղը Սիսիանի մոտ, իսկ եւ այլախ նահանգում, ասում են, որ այն քարունջ գրվածը վերաբերվում է այս քարահունջին, Գորիսի քարահունջ, այդպիսի սխալ չէ կարող կատարել, ինչպիսի պատմիչ, ինչպիսի Օրբելյանը։ Կառույցը գտնվում է ուրեմն գյուղից վերև 1.5-2 կիլոմետրի վրա շատ խիտ մացառուտի մեջ երիտասարդ անտառ են տեղ աճել ու ծածկել է կառույցը, որպեսզի կառույցը գտնեն պետք է մացառուտների միջով անցնել։ Շատ դժվար է, բայց մենք կարողացանք մի քանի քար այնտեղ նկարեցինք, կենտրոնական փոսը նկարեցինք եւ փաստորեն ցույց տվեցինք, որ այդ գյուղի մոտ այդպիսի կառույց կա։ Մի քար այսպիսի պարկացած ուղիղ քար էր, ոնց որ սալ լիներ ու այս կողքից Ես փոսիկ էր արված ամբողջ երկայնքով, այսինքն մշակ բան էր ենթարկվում։ Փոսիկով էր։ Ինչի համար փոսիկը պաշ չի, բայց արկա էր դա։ Ուրեմն նույն անունով գյուղ կա Ղարաբաղում, Շուշի քաղաքից ոչ հեռու, եւ նույն անունով գյուղ կա Շահումյանի շրջանում, որը հիմա բացված է Արևելյան Թուրքիայում։ Իմիջայլոց նման անունով գյուղաքաղաք եղել է նաեւ Նախիջևանում։ Նույն անունով գյուղ կա Լոռիում, Քարինջ։ Պորտասարում այսպիսի քար են դրված, ասենք լատինական տեաձև մեծ քար են 3 մետր բարձրությամբ, հսկայական քար են տեաձև սարքված։ Ու այս տեաձև քարերի վրա ինչ-որ պատկերներ ա նկարված, կենդանների պատկերներ, շատ զարմանալի։ Դա ուրեմն ուսումնասիրել է։ Այդ քարերից մեկի վրա մի քանի ամենահարուստ պատկերված քարներ, մի քանի ուրեմն կենդանակերպ պատկեր, այսինքն ուղղակի շատ լավ պատկերված է, կենդաններ են պատկերված։ Կլաուս Շմիդտը առաջին անգամ երբ այդ քարը տեսավ, նա բացատրում էր այսպես, որ դա ուրեմն որսի հաջողություն բերող կենդաններ են պատկերված։ Այդ ուրեմն տեսակետը քննադատության չի դիմանում, որովհետև այնտեղ պատկերված է կարիճ, ու կարիճի վրա որս չէին ա, չէ, այնտեղ պատկերված է անգղ, ու անգղի որս չէին ա, արտիվ է պատկերված, արտի որս չէին ա, ու միակ կենդանին, որի վրա որս կարող են անել, դա աղվեսն էր, որտեղ պատկերված է, բայց աղվեսն պատկերված է շատ զարմանալի դիրքում, ուղղահայաց, սենց կանգնած, այսպես գլուխը վերև, Պոչը ներքև, ոտները այսպես, այսինքն աղվես եթե սենց է կանգնում, 90 աստիճան տակ, այսպես ուղղ սենց պատկերված աղվես։ Սա անիմաստ է, չէ՞, այսպես պատկերել, այն որ մի որսորդը պատկերի, չէ՞, աղվեսի։ Ուրեմն ուրիշ բան կա։ Պատկերված է անգղ, շատ լավ է պատկերված անգղը։ Ու ես ուշադրություն դարձրեցի, որ անգղի թևերը համաչափ չեն, այսինքն ասիմետրիկ են դասավորված, նկարված են ասիմետրիկ, իսկ սովորաբար թռչունների թևերը նկարվում են սիմետրիկ, ու այդ ասիմետրիան նույնությամբ կրկնում է կարապի համաստեղության ասիմետրիան ու նույնությամբ կրկնում է քարահունջի կառուցվածքի ասիմետրիան։ Ես վերցրեցի քարահունջի պատկերը տեղադրեցի անգղի պատկերի վրա, մեկին մեկ օգտվելով ժամանակակից մաթեմատիկայի հաշվեցի, թե ինչքանով է նման կարապի ժամանակակից կարապի համաստեղությանը
Քարավունջի պատկերը։ Տեսա 0.85 գործակցող նմանություն, դա շատ բարձր նմանություն է, այնուամենայնիվ 100 չէր, այնուամենայնիվ 1 չէր գործակիցը։ Այս տարբերությունը պայմանավորված է նրանով, որ մենք համեմատում ենք հին կառույցը ժամանակակից համաստեղության հետ։ Ես սկսեցի հետ հաշվարկ կատարել, աստղային երկնքի հետ հաշվարկ կատարել, թե ինչ տեսք ուներ Կարապի Անգլի համաստեղությունը 4000 տարի առաջ, 7500 տարի առաջ, եւ տեսա, որ մոտենում է պատկերը։ Ավելի ու ավելի է մեծանում նմանության աստիճանը, եւ նմանության աստիճան հասա մաքսիմումի 14000 տարի առաջվա։ Այստեղից ենթադրություն, որ ամենահավանականն այն է, որ կառույցը կառուցվել է 14000 տարի առաջ եւ նմանեցվել է այն ժամանակվա Անգլի համաստեղությանը։ Հիմա ես վերցեցի եւ Կարապի համաստեղությունը, Անգլի համաստեղությունը տեղադրեցի Պորտասարի Անգլի վրա։ Ու էլի տարբերություն կա թերի բացվածքի միջև։ Այնտեղ ես երբ հետ հաշվարկ կատարեցի, եկավ 1-ին 1 նստեց 18000 տարի առաջ։ Մի հանգամանք էլ կա այստեղ։ Ուրեմն երբ տեսա, որ այստեղ համընկնում է, ես ենթադրեցի, որ մյուս կենդանների պատկերներն էլ կարող են համաստեղությունների պատկերներն են, ու իսկապես այդպես էր։ Ուրեմն մի կողմում պատկերված է Պորտասարի այդ քարը իր նկարով, կողքերը դրեցի ժամանակակից մեթոդներով նկարված աստղային երկինքը, կենդանակերպի պատկերներով, ոչ թե աստղային երկինք ուղղակի, այլ նրանց վրա տեղադրված կենդանակերպով։ Անգլին համապատասխանում է կարա, դա անվանափոխություն է տեղ ունեցել, այդ առանձին խնդիր է հետո կարող ենք քննարկել։ Եթե մենք ասում ենք, որ Կարապի համաստեղություն դա Անգլի համաստեղություն եւ համապատասխանում է այնտեղի Պորտասարի այդ նկարին, ուրեմն դրանից ներքև Աղվեսի համաստեղությունն է։ Ու հենց Պորտասարի այդ քարի վրա այդ Անգլի ցածր պատկերված է Աղվեսը։ Ու էլի զարմանալի տեսքով։ Նրանից ներքև աստղային երկնքում արծի համաստեղություն։ Ու այս քարի վրա էլ արծիվ է պատկերված Աղվեսի ներքև։ Ուրեմն Կարապի Անգլի համաստեղությունից աջ գտնվում է քնարի համաստեղություն, փոքրիկ համաստեղություն է։ Քնարի համաստեղությունը, քնար անվանումը դա հունական է։ Իրականում համաստեղությունների եւ աստղային երկնքում լուսատուների անվանումները արաբերենից են մտել Եվրոպա։ Իսկ քնարի համաստեղության ամենապայծառ աստղը Վեգան է։ Վեգան արաբերեն նշանակում է ընկնող թռչուն։ Ու իսկապես այդ քնարի համաստեղության տեղը Պորտասարի այդ քարի վրա պատկերված է մի փոքրիկ թռչուն, նայեք փոքր համաստեղությունից տեղը է փոքր թռչուն պատկերված ու շատ անբնական տեսքով։ Թող սատկած լինի, ընկնող լինի, թե խփված լինի, վիրավոր, այսպեսի մի բան անհասկանալի, բայց հստակ երևում է որ թռչուն է։ Ու ինչն է հետաքրքիր, այս ամբողջ կոմպոզիցիայի կենտրոնում մեծ պատկերված է կարիճը, բայց աստղային երկնքում կարիճի համաստեղությունը ուրիշ տեղ է գտնում, այդտեղ չի գտնում, ուրեմն ինչ գործում է այստեղ կարիճի համաստեղությունը, շատ հետաքրքիր բացատրություն գտան դա, ասվեց, որ 18.500 տարի առաջ սկսվել է կարիճի դարաշրջանը, հիմա մենք ապրում ենք ձկների դարաշրջանում, այն ժամանակ 18.500 տարի առաջ սկսվել է կարիճի դարաշրջանը, այդտեղից ենթադրություն, որ կարիճի համաստեղությունը դրվել է որպես ժամանակավորություն, իսկ ինչու էր կարևորվում Անգլի համաստեղությունը 18000 տարի առաջ, պարզվում է, որ 18000 տարի առաջ ու դրանից հետո 2-3000 տարվա ընթացքում Անգլի համաստեղության գլխավոր աստղը Դենեբը եղել է բևեռային աստղ, այսինքն չի շարժվել։ Եվ դա, ինչպես հայտնի է, աստղագիտության շատ կարևոր շնորհ, կարող էր նա հատուկ սրբացվել։ Հայկական լեռնաշխարհի հարավ-արևմտյան փեշերին, դրանից շատ քիչ հյուսիս հայոց Անգերտուն նախարարած ծովի տարածքներն են։
որի գլխավոր քաղաքը կոչվել է Անգ։ Փաստորեն Անգի պաշտամունքը ու այդ Անգը աստծուց սերված, իրենց այդ աստծուց սերված համարող նախարարած տունը, տողմը հասել է մինչև միջնադար։ Սիրելի հայրենակիցներ, այսօր եւս ավարտվեց Ձայն Արարատի հայագիտական հաղորդաշարը, մեր հյուրն էր Վաչագան Վահրազյանը։ Կհանդիպենք հաջորդ հաղորդմանը։ Ցտեսություն։